Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Նախ ներողություն եմ խնդրում, որ այս պահին ձեզ հետ չեմ եւ հերակա եմ մասնակցում գիտաժողովին եւ ներկայացնելու եմ ձեզ խաչքարերի հանդեպ ապատելության դրսեւորումները Թուրքիայի Հանրապետությունում։ Թուրքիայում խաչի հանդեպ ապատելությունը հին արմատներ ունի։ Սակայն խաչքարերի հանդեպ ապատելությունը սկսվել է հատկապես հայոց ցեղասպանությունից հետո։ Այդ մշակույթը ստեղծող ժողովրդի ոչնչացումից հետո նրա մշակույթը Թուրքիայում դարձավ անպաշտպան, ենթարկվելով ցեղասպան պետության համակարգված ոչնչացման ծրագրին, ինչպես նաև նախկին հայկական բնակավայրերում հաստատված քոչվոր ցեղերի հարձակմանը։ Ի հետևանք դրա, վերջին 100 տարվա ընթացքում Թուրքիան կարողացել է խաչքարերի մեծ մասը հերացնել իր սկզբնական վայրերից, սակայն չի կարողացել ամբողջությամբ ոչնչացնել դրանք։ Հասկանալի է, որ նրա համար շատ դժվար էր սպառ անհետացնել 1000 տարվա ընթացքում ստեղծված մշակույթը, և դա է հիմնական պատճառը, որ մենք դեռ հնարավորություն ունենք վերջին մնացորդները տեսնելու Թուրքիայի նախկին հայաբնակ գյուղերում։ Հատկանշական է նաև այն, որ պահպանված խաչքարերի մեծ մասը գործածվել է որպես շինանույթ։ Այս մասին են վկայում դաշտային հետազոտությունները, որոնց ընթացքում պարզել ենք, որ խաչքարերը Թուրքիայում օգտագործվել են շինարարական տարբեր նպատակներով, որպես աստիճան, սալահատակ, շինաքար, կամուրջ և այլն։ Ահա մի քանի օրինակներ, որպես կամուրջ, պատի անգինակար և սալահատակներ աղբյուրի։ Այստեղ օգտագործվել է ճանապարհի այն հատվածում, որտեղ հաճախ ցեխ է հավաքվում և ճահճանում է ջուրը, որպես նորից սալահատակ։ Այստեղ արվակի կամուրջ, այստեղ բեգորված վիճակում անգինակար, բազմաթիվ են օրինակները։ Նշենք նաև, որ բնակավայրերից հեռու տեղամասերում, որտեղ խաչքարերը չեն կարող օգտագործել որպես շինանույթ, տեղափոխման խնդիրների պատճառով պարզապես ճարտոտվել են։ Տեսնում եք, այստեղ մենք փորձել ենք հավաքել նրանց թեկուզ մի ձևով մի կերպ արձանագրությունը ընթերցելու համար։ Ինչպիսի օրինակներ։ Ոչնչացման նույն ճակատագրին են արժանանում նաև ժայռախաչերը, որոնք զոհ են տարնում կամ գանձախույզների, կամ ազգամոլների և կրանամոլների։ Այսպես մի քանի օրինակներ։ Այսպես, այսպես, այսպես տարբերությունը տեսնում եք մի քանի տարվա ընթացքում և ձախ կողմում անվնաս վիճակում, աջ կողմում վնասված վիճակում։ Նորից օրինակները բազմաթիվ են։ Սակայն խաչքարերի ոչնչացման գործում թուրքական պետության դերի ամենաանվիճելի օրինակները դպրոցների կառուցման ժամանակ գործածվող խաչքարերն են։ Դրա վառ ապացույցն են Մոքս Բախչիսարայ այժմ քաղաքի և Նորաշեն գյուղի դպրոցները, որոնք ամբողջությամբ կառուցվել են խաչքարերի բեգորներից։ Սա Մոքսի դպրոցն է, որի պատերը ամբողջությամբ կառուցվել են դաշտ թալամասի խաչքարերի բեգորներով։ Եվ սա Նորաշեն գյուղի դպրոցն է, նույնպես ամբողջությամբ կառուցված խաչքարերի բեգորներով։ Բռնազավթված Արևմտյան Հայաստանում
հազար 921 թվականից ոչնչացվել են հազարավոր հայկական գերեզմանոցներ, բազմաթիվ խաչկարերով հանդերձ, իսկ համեմատաբար պահպանվածները ընդամենը մի քանիսն են։ Վերջիններիս ոչնչացումը այսօր էլ շարունակվում է։ Լուսանկարներում Պայազետ նահանգի Արձապ գյուղի գերեզմանոցն է, որի մի հատվածում 2016 թվականին կառուցվել է պետական դպրոցի շենքը, ոչնչացնելով գերեզմանատան մի մասը։ Լուսանկարներում 2008-ի և 2022-ի լուսանկարներից երևում է տարբերությունը։ Հայկական հարցի լուսման ուղված թուրքական պետական գործակերպի անբաժանելի մասը համարվող մշակութային եղեռնը շարունակական բնույթ է կրում նաև այսօր։ Հետևաբար, անհրաժեշտություն է ժամանակ չկորցնելով շարունակել ուսումնասիրել մեր մշակույթի վերջին պրշանքները, թեկուզ թղթի վրա փրկելու նպատակով, որն այս պահին մենք իրականացնում ենք Արևմտյան Հայաստանում։